Ինչի՞ց ես բողոքում, ես չեմ հասկանում։ Կոյուղիները գետերի նման հոսում են։ Անտառների ավտոբուսը որ կա այնտեղ։ Խայտառակում են ռեսպուբլիկան։ Մեծ գերատաշտակից աջ ու ձախ լափել։ Տաշի, տուշի, ծնգլ, մնգլ։ Այն ժամանակ iPhone չկար, չէին նկարում էլի։ Ամոթից գետինը պետք է մտնեք։ Երկու բան եք խոստվել, երկուսն էլ սուտ եք ասա։ Կայֆեր, կայծեր անելու տեսլական։ Դատի էր տվել, ասում է, դու ինձ պախարակել ես։ Սոսնձել են, նստել ատեղ, 4 հոգով կխցկենք, թող շարժվեն։ Ողջույն հպարտ եւ ոչ այնքան հպարտ քաղաքացիներին։ Ողջույն 3 միլիոն վարչապետներին, բացի մի հոգավորից։ Արեգնազ, քննարկելու ենք Երևանի կառավարման հերթական ձախողման փուլը։ Հիմա, հա։ Որովհետև հերթական անգամ անսպասելի անձրև եկավ։ Անձրև եկավ եւ ամեն ինչ խառնվեց իրար, ինչպես միշտ Երևանը վերածվեց քաոսի, բայց այսքանից հետո Տիգրան Ավինյանը ասում է, որ ամոթից գետինը պետք է մտնեն քաղաքացիները, ոչ թե իրենք, որ ձախողել են քաղաքի կառավարումը։ Ասում է, տրանսպորտի այդ վարձավճարը չմուծողներին, ասում է, դուք ամոթից գետինը պետք է մտնեք, աչքերը չպիտի վերև բարձրացնեք ու ընդհանրապես ելույթներ չպիտի ունենանք։ Ու սա ասում է նույն Ավինյանը, որ իր կառավարման օրոք, կրկնում եմ, հենց Երևանում մի փոքր անձրև է տեղում, վերածվում է Վենետիկի, հենց թեթև ձյուն է գալիս, փողոցները դառնում են սառցադաշտ, իսկ ամբողջ քաղաքն էլ աղբավայրի է վերածվել։ Իսկ այդ երկուսը անձրևի չորանալու ու ձյան հալելու դեպքում էլ ունենում ենք մարտաբոյր փոսեր, իմիջիայլոց մինչև հիմա մարտաբոյր փոսերը Երևանում վերացված չեն, որոշ տեղեր ասֆալտ արել են, հա, կրիտիկական մասը թուլացնելու համար, մնացած բոլոր դեպքերում, այսօր օրինակ Արաբկիրով եկա, Արաբկիրում, ասենք, օրինակ հանդիպեցի մի կես մետրանոց փոսի, հազիվ շրջանցեցի, մի քանի տեղ, էլի մի տեղ չի դա, օրինակ Նայիրի Զալյանի վրա, հիմնական փողոց ա, երեխաները, դպրոց եւ այլն, աշխատողներ, կես մետրանոց փոս, ուղիղ փողոցի մեջտեղ է, էլի, որը վթարների պատճառ կարող է դառնալ, ու մի շարք նյութական եւ ոչ նյութական վնասների կարող է հանգեցնել, այսինքն արեգնազ ֆիքսենք, որ ձյունը, այսինքն անսպասելի եկած ձյունը, անսպասելի անձրևը, անսպասելի, չգիտեմ, ինչ էր կարել Ավինյանի համար, ինչն էր անսպասելի։ Ավինյանի համար ամեն ինչն է անսպասելի, բացի պարգևավճարներից։ Հա, դրանք միայն դա է կանխատեսելի։ Պլանավորված հերթով, հա։ Այդ ամեն ինչը միանգամից ցույց են տալիս այն ապաշնորհ կառավարումը, ինչ իրականացնում է ՔՊ-ն Տիգրան Ավինյանի գլխավորությամբ։ Իմիջիայլոց, եթե մենք խոսում ենք Երևանի ապաշնորհ կառավարման մասին, պետք է ուշադրություն հրավիրել նաև կոյուղատարների անընդհատ խցանվելուն, պայթելուն, երբ որ գարշահոտությունը, այդ ամբողջը լցվում է Երևանի փողոցներ, իմիջիայլոց Մայր Հայաստանի Երևանու ավագանու անդամները պարբերաբար լուսաբանում են, բարձրաձայնում են այդ խնդիրները։ Այո, իրոք 24/7 ռեժիմով աշխատում են։ Այո, այո, Երևանի հենց փողոցներում մարդկանց հետ շփվելով, օրինակ կոյուղատարերի հետ կապված վերջինը կարծեմ Սոնա Աղեկյանն էր բարձրաձայնել։ Եվ Սարգիս Տեր-Եսայանը, ընդհանրապես բոլոր ավագանիներն էլ անդրադառնում են։ Բոլորն էլ, ուղղակի վերջի դեպքն եմ ուզում ես բան անել, որ կոյուղատարերը պայթում են, պարբերաբար խոսել ենք, դա գալիս է նաև վայրի շինարարությունից, որ այլևս չի բավականացնում։ Հոսանքի մատակարարման ընդհատումները, էլի գերծանրաբեռնվածությունից, այդ փաստորեն Ռոմանոսը չի կարողանում հեծի խնդիրներ լուծել այդտեղ։ Այսինքն այնտեղ չի էլ դրվել, որ հեծի խնդիրները լուծի, այլ խնդիրներ է լուծում։ Այո, չգիտեմ ինչ խնդիր է լուծում, երևի մեծ աշխատավարձ ստանալ, ու լավ էլ աշխատավարձ են ստանում, իմիջիայլոց ասեմ, էլի։ Իր բոյից շատ աշխատավարձ է ստանում։ Դե ինքը որ կանգնած է Նիկոլ Փաշինյանի մեջքին, դրա համար պետք է ինչ-որ ձևով պարգևավճարներ ստանա, չէ՞։ Ոչ միայն ինքը, այլ նաև տեղական այդ նշանակության ՔՊԱ-ականները, ովքեր յուղոտ փաստացի պաշտոններ ստացան։ Այսինքն խնդիրը գլոբալ առումով չի լուծվել, այն խնդիրը, ինչի մասին իրենք խոսում են, ինչ էին ասում, չէ՞։ Անընդհատ անջատումներ, հեծում, չէ՞, ժողովրդին անհարմարություններ պատճառել եւ այլն, նույն բանը պահպանվում է, ուղղակի PR-ն է շատացել իրենց կողմից։ Ու իրենք փոխարինել են այլ մարդկանց, ստանում են բավականին թոթոլ աշխատավարձեր, այսինքն ասում է, մենակ թղթաբանությունն է փոխվել, ամբողջը մնացել է նույնը, թղթաբանությունն ու մարդիկ են փոխվել այս պարագայում։ Եվ բյուջեից հատկացումները, իմիջիայլոց Դերենիկ, մի քանի թիվ նշեմ, խոսեցինք ձախողված կառավարումից Երևանի, աղբանությունից, սան մաքրում, այդտեղ կոյուղաջրեր, փոսեր եւ այլն, եւ այլն։ Ուրեմն քաղաքային բյուջեից սան մաքրման համար դուրս է գրվել 6 միլիարդ 351 միլիոն դրամ։ Երևանի 2026 թվականի բյուջեով ջրահեռացման կոմունիկացիոն ցանցերի կառավարում, կառուցում ծրագրով նախատեսված է 327 միլիոն դրամ։ Ասֆալտապատման ու փոսալցման համար, այս քո սիրելի թեման էլի, բյուջեից դուրս է գրվել ու մսխվել է 4 միլիարդ 292 միլիոն դրամ։ Այսինքն կարող ենք արձանագրել, որ Երևանում միակ գործանողը արևն է, այն խեղճ արևը, որ պետք է արդեն բան անի, հա, հենց դուրս է գալիս, իրենք էլ անհամբեր նստած սպասում են, որ այդ արևը դուրս գա, այդ ձմռան օրերին հալեցնի սառցադաշտ դարձած փողոցները, բայց դե բնականաբար արևին պարգևավճար չեն տալիս։ Այդ արևի արած գործի համար հատկացված պարգևավճարն էլ են իրենք իրենցով անում։ Այ որ կարողանար արևը մի հատ Տիգրան Ավինյանին տեղը ասֆալտել, փռել ատկատով բնականաբար։ Հա։ Այդ դեպքում մեծ պարգևավճարներ ու ատկատներ կստանար, բայց չի կարողանում արևը դա անել։ Ընդհանրապես քաղաքային կառավարման մոդելը շատ հստակ ցուցիչ է, թե ինչ տիպի կառավարում է պետական մասշտաբում իրականացնում ՔՊ-ն Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ։ Քանի որ պետության մասշտաբները մի քիչ լայն են, կենցաղային մակարդակում շատ դեպքերում մարդ անձնապես իր վրա չի զգում կառավարման արդյունքները, բայց քաղաքը, քանի որ ավելի փոքր մոդել է պետական կառավարման, այդտեղ արդեն անձնապես զգում ես, անձնապես զգում ես, երբ աղբը թափվում է արդեն չգիտեմ ուր, երբ մարդաբոյ փոսեր են առաջանում, երբ կոյուղիները գետերի նման հոսում են Երևանի փողոցներով, երբ էլ ինչ կա, ասենք, երբ խցանումները դարձել են ոչ թե բացառություն, այլ նորմա։ Ես այստեղ կուզեի հիշեցնել, որովհետև մարդկանց հիշողությունը շատ կարճ է, էլի, երկու օր հետո մոռանում են, թե ասենք ինչ կարևոր իրադարձություն էր տեղի ունեցել, որովհետև մի հատ աննորմալ բան այս ՔՊԱ-ականները անում են, դա արդեն ստվերում է այն մյուս աննորմալությունը, որ արել էին։ Այդպիսի աննորմալություններից մեկը 13 անգամից ավել վարձավճարները բարձրացնել է կարմիր գծերի, իմիջիայլոց Մայր Հայաստանը դատի տվեց, շահեց դատը, բայց նույն անամոթությամբ իրենք չեն ուզում կատարել դատարանում։ Ես իրավաբան չեմ, այդպես եմ հասկանում, եթե դատարանը որոշել է, որ Իրավական ճանապարհներով հնարավորինս ձգում են դատարանի որոշումը կատարելը եւ հերթական անգամ բյուջեն հաստատում են կրկին թանկացված ձևով։ Այո, այսինքն դատարանը որոշել է, որ վճռել է, որ Տիգրան Ավինյանի եւ ՔՊԱ-ականների կողմից թանկացումը ապօրինի է 13 անգամ։ Բայց ի դեպ իրենք որպես հիմնավորում էլ նշում էին, որ բեռնաթափման համար են անում, այսինքն այդ կարմիր կետագծերը թանկացնում են, որպեսզի բեռնաթափեն, բայց արդյունքում մենք տեսնում ենք, որ Երևանում ոչ մի բեռնաթափում էլ տեղի չի ունեցել, այլ ճիշտ հակառակ պատկերն է։ Քաղաքական եւ սոցիալական նպատակահարմարությունը իրենք հիմնավորում էին, որ կենտրոնում շատ ծանրաբեռնված է, իրենք 13 անգամ դրանով էին համոզում, շատերը դրանով համոզման, ասին դե լավ, մի քիչ մարդավարի տեղաշարժվելու համար ոչինչ, թող թանկացնի։ Այդ նման մարդիկ էլ են եղել։ 13 անգամ թանկացրեցին, հիմա ինչ է կատարվում կենտրոնում։ Կենտրոնում, ասենք, շրջանայինից մինչև հրապարակ մեքենայով հասնելու, գնալ գալու համար կարող է ծախսել ժամ, ժամուկես, որոշ դեպքերում, այլ ցերեկային ժամերին, երբ պետքա գործով ինչ-որ տեղ գնալ, ինչ-որ դեպքերում մարզից ավելի շուտ ես գալիս հասնում Երևան, քան ասենք Երևանից Ա կետից մի կետ, Բ կետ տեղափոխվել։ Օրինակ նոր խոսում ենք, չէ, այստեղ Գյումրիում, Գյումրիից այստեղ գալ գնալու հետ կապված, մարդիկ, ասենք, 50 րոպեվա Գյումրիից մի ժամվա գալիս են այստեղ, այն դեպքում, որ եթե ուզենանք խոսքի, չգիտեմ, Հալաբյան հասնենք Ավանից, օրինակ, Խայտառակությունը Ավանից քանի ժամվա էր հասել Ավանից որտեղ էլ գնում ես, էլի մի ժամ առնվազն աչքի առաջ պիտի ունենաս, այդ ամենակիչն եմ ես ասում։ Այսինքն Գյումրիից, ժամուկես։ Այսինքն Գյումրիից Հալաբյան հասնելը ավելի հեշտ է, քան, ասենք, Ավանից Հալաբյան, ժամանակային առումով, ամեն ներվերի առումով, չէ՞։ Այսինքն ինչքան ես բան անում։ ներվերդ քայքայում։ Իմիջիայլոց Չինաստանը, չինական մի ավտոարդյունաբերող ընկերություն վերջերս պատենտավորել է բան, զուգարան մեքենայի մեջ, չգիտեմ տեսել եք թե չէ։ Լուրջ եմ ասում։ Չէ, պատենտավորել է այդ գյուտը, որ կարող է լինել զուգարան, զուգարանակոնք, թաքնված այն բանի համար, որ բանը խցանումները որոշ երկրներում շատանում են եւ դա կարող է պետքական լինի։ Հիմա ես ինչ եմ ականջը չընկնի հիմա։ Ինչ եմ առաջարկում, Արեգնա, առաջարկում եմ։ Ուզում ես բան, փող աշխատելու հերթական ճանապարհն ես հուշում իրեն։ Սուբսիդավորեն նման մեքենաների ներկրումը եւ բաժանեն երևանցին, այսինքն այդ, չգիտեմ, ինչ որ բանկային տոկոսները սուբսիդավորեն կամ, չգիտեմ, պետական բյուջեի հաշվին ինչ որ բաներ անեն մարդկանց, որովհետեւ իրենք չեն կարողանում խցանումների հարցը լուծեն, գոնե նման մեքենաներ բաժանեն մարդկանց, որովհետեւ իրոք անտանելի է դառնում։ Այդ ազդում է ընդհանուր քաղաքի կառավարման վրա, ընդհանուր մարդկանց գործունեության արդյունավետությունը մի քանի անգամ գցում է։ Իմիջիայլոց իրենք այդ կարմիր կետագծերից, թանկացված կարմիր կետագծերից մի քանի անգամ մեր նախորդ թողարկումների ժամանակ էլ ենք նշել, որքան որ գումար հավաքել են, այդքան գումարի էլ իրենց պարգևավճարներ են բաժանել, ու ընդհանրապես վերջին 4 տարիների ընթացքում Երևանի քաղաքապետարանում 7 անգամ ավելացել է պարգևավճարների համար հատկացվող գումարը։ Օրինակ 2026 թվականին պարգևատրումների համար նախատեսվել է 1 միլիարդ 128 միլիոն դրամ։ Հետո նաև որքան որ իրենք նախատեսել են, որ պիտի տուգանեն քաղաքացիներին, այդքան էլ նաև պարգևավճարների համար են գումար սահմանել։ Իրենք 2026 թվականին ակնկալում են, որ այդ վարչական իրավախախտումների համար պատասխանատվության միջոցների կիրառումից եկամուտները կազմելու են 1 միլիարդ 500 միլիոն դրամ։ Այսինքն տուգանելու են, պլանավորում են տուգանել 1 միլիարդ 500 միլիոն դրամ, իսկ պարգևատրումների համար արդեն սահմանել են 1 միլիարդ 128 միլիոն դրամ։ Ու նաև հիշենք, որ Տիգրան Ավինյանը ասում էր, ես բացի քաղաքացիների վրա մունաթ գալուց, նաև մունաթ էր գալիս բիզնես գործունեություն ծավալողների վրա, ասում էր, ես ձեզ համար վատ լուր ունեմ հաղորդելու, դուք տարին 12 ամիս պիտի ձեր օբյեկտների այդ դիմացի հատվածները մաքուր պահեք։ Հիմա ես էլ ուզում եմ Տիգրան Ավինյանին իրեն հասկանալի լեզվով ասել, որ Տիգրան Ավինյան, դուք էլ 2 տարի 48 ամիս, այսինքն ինքը այդպես է, չէ, հասկանում, 2 տարի 48 ամիս էր ասում, դուք էլ պարտավոր եք 2 տարի 48 ամիս ընդհանրապես աշխատել, ոչ թե պարապուրդի մատնվել եւ ոչինչ չանելու համար միայն պարգևավճար ստանալ։ Բայց կներեք, իրենք աշխատում են, ուղղակի իրենց աշխատանքների արդյունքը երևում է իրենց գրպանների տրզման վրա, հա։ Դե հա, ոչ թե Երևան հաղթահարել են, շատ լավ հաղթահարել են իրենց գրպաններում։ Իրենք աշխատում են հանուն իրենց գրպանի։ Այն որ ներկայացնում են այսպես կոկորդիլոսի արցունքներ թափելով, թե մենք ժողովրդի մասին ենք մտածում, մենք հեղափոխական իշխանություն, մենք չգիտեմ ինչ, մենք էս, մենք էն, բայց իրականում, հարգելի ժողովուրդ, եթե դնեք նայեք, հա, ինչա կատարվել։ Կատարվել է երկու Երևանն ենք, մենք այստեղ ինչ ենք Երևանը քննարկում, որ ինֆորմացիոն մոտիվ կա, բայց Երևանը լավ մոդել է ցույց տալու համար, թե ինչ ձևով է ԿՊ-ական իշխանությունը, նիկոլական իշխանությունը տապալվել համապետական մասշտաբով։ Պետք է դնեք, նայեք, ինչպես են իրենք փոխել իրենց բարեկեցությունը եւ ինչ վիճակում եք դուք հայտնվել։ Գույքը հարկը, չգիտեմ, քանի անգամ է թանկացել ձեր համար կենտրոնում, Արաբկիրում կարծեմ, հա, էլի, բանը, աղբահանությունը, աղբահանությունը, տրանսպորտը, տրանսպորտը ահավոր վիճակում, մարդիկ Տիգրան Ավինյանի անմիջական ցուցումով իրենք ներհասարակական պատերազմ են հրահրում։ Այո։ Վարորդներ, ուղևորներ, ուղևորները իրար մեջ, այնտեղ քաղաքական թեմաներ, այսինքն այս սրանք հանրային տրանսպորտը վերածել են պատերազմի ճակատամարտի դաշտի։ Այս մենք որ խոսում ենք հանրային համերաշխության մասին, Մայր Հայաստանի հիմնական կետերից մեկը նաև դա է, չէ՞, առաջ որ հանրային համերաշխության վերականգնում։ Սրանք ու ասում ենք, որ դա չկա, ակնհայտ երևում է, արդեն մարդասպանություններ ա տեղի ունենում, բռնություններ ա տեղի ունենում ավտոբուսներում, վարորդների մեջ, մնացածի մեջ եւ այլն։ Դերենկ, դու խոսում ես հանրային համերաշխությունից, բայց իրենք առիթ անառիթ մունաթ են գալիս քաղաքացիների վրա։ Դե Տիգրան Ավինյան։ Գիտես, ես մտածում եմ, որ ինչ որտեղ նաև լավ ենք պրծել, որ Ավինյանը միայն մունաթ եկավ եւ օրինակ իր հոր օրինակով քաղաքացիներին չվիրավորեց ու ներեցեք արտահայտությանս համար համբալ չանվանեց։ Վերջում ասեց այ համբալ։ Հա, մտքում համենայն դեպս դա էր ասում, որովհետև դե ամեն դեպքում պտուղը ծառից հեռու չի ընկնում, հաստատ հորը քաշած կլինի։ Ես առաջարկում եմ, որպեսզի այս թեմայով մի փոքր տեսանյութ դիտենք, հետո շարունակենք մեր զրույցը։ Չվճարող մարդը աչքերը կախ ամոթից գետինը մտնելու փոխարեն հələ մի հատ է ելույթներ ա ունենում, հələ մի հատ է հորդուբորդ ա գալիս, հələ մի հատ էլ ագրեսիվ ա։ Այն մարդկանց, ովքեր որ չեն վճարում, այդ մարդկանց մենք մեր սենց որպես բեռ բոլորս միասին մեր վզին տանում ենք։ Պետք է 500,000 սարքեն, որ ամեն համբալ չգա կայնիստե։ Ամեն իրա գեղի օպելով։ Համբալ, Yeah, համբալ, yeah, համբալ, yeah, համբալ։ yeah. Արեգն աս Տիգրան Ավինյանի կերպարը, այսինքն ինքը եզակին չի ՔՊ-ի մեջ, որ ասես տես եզակի է խոսքի, ոչինչ, հա, ու որ իշխանությունը նման կադրեր չի ունենա։ Բայց սա նախ Երևանի քաղաքապետն է, մայրաքաղաքի էլի, ում վստահվել է հանրապետության գրեթե կեսը, Երևանը գրեթե կեսն է։ Բացի այդ կան այլ համայնքապետեր, որոնք իրենց որակներով այնպիսի տպավորություն չստեղծի, որ կենտրոնացել ենք միայն սրա վրա, Տիգրան Ավինյանի վրա, կան նաև այլ երևույթներ, որոնք խայտառակում են ռեսպուբլիկան։ Օրինակ, ասենք, չգիտեմ, Թալին խոշորացված համայնքի Տավրոսը, որը հայտնի էր Մայր Աթոռի բակում շալվարի չեսնելու նկրտումներով, էլ ով կար, չգիտեմ, մեկն էլ կար, գալիս էր, ահա այն բանը, Կոկորտիլոսագետը, որի մասին Վեդիի քաղաքապետ։ Վեդիի քաղաքապետը, այսինքն սրանք խայտառակ նշանակումներով կարող են Գինեսի ռեկորդների գրքում հայտնվել։ Մեկ-մեկ իմ մոտ տպավորություն է, որ պաշտոնյա ՔՊԱ-ականներն էլ ինչ որ հատուկ ցուցակ են տվել մարդկանց, որ այդ որակին կամ այդ անորակին համապատասխանելու դեպքում այս սրանց կարելի է պաշտոն վստահել։ Դերեն, բայց ես քեզ հետ համաձայն չեմ։ Ասա ինչի։ Ապա Օրինակ Տիգրան Ավինյանին այդքան քննադատում ենք, չէ՞, ասում ենք ձախողել է կառավարումը, ոչ մի լավ բան չի կարողանում անի եւ այլն եւ այլն, բայց գոնե մի ոլորտ կա, մի այսպես մասնագիտություն կա, որ ինքը այդտեղ անմրցելի է։ DJ-ությունը։ Հա։ Տիգրան Ավինյանին Նիկոլ Փաշինյանը նշանակել էր այդ անդարտների ավտոբուսը, որ կա այնտեղ։ Տաշի, տուշի, ծնգլ, մնգլ, պար, ուրախություն, հա, հի-հի, հա-հա, ոնց որ իրոք անդարդ լինեն, էլի երկրում ոչ մի խնդիր չկա, իրենք ուրախ զվարթ այդ ուրախ ավտոբուսով պտտվում են անդարտներով, ու այդ անդարտների ավտոբուսի DJ-ին նշանակել էր Նիկոլ Փաշինյան Տիգրան Ավինյանին։ Ու այնքան լավ էր կատարել ինքը իր գործը, որ անմրցելի էր դարձել, նույնիսկ Վագն Ալեքսանյանը եւ Ալեն Սիմոնյանը չկարողացան նրա հետ Բայց մրցել։ Որտեղ է DJ-ություն արել։ Հենց ավտոբուսում։ Նիկոլը չէր DJ-ը։ Չէ, Նիկոլը գիդն էր, DJ-ն էր, Այդ վերջինն է, այս DJ-ն էր վերջինն է, Տիգրան հա։ Ավինյան, երկու անգամ DJ է դառել։ Մի անգամ ուրեմն DJ-ություն արել, Ես գիտեմ այնքան լավ Նիկոլն է արել։ DJ-ը։ Չէ, Նիկոլը ոնց որ հաղորդավարն է։ Տիգրան Ավինյանն էլ DJ-ություն անողն է, ու հա, անմրցելի է ինքը այդ հարցում, այն մի հատ DJ ունեն, է, իսկականից մասնագիտությամբ, կարծեմ ազգային ժողովի պատգամավոր էր, ազգային ժողովի արտաքին հարցերի հանձնաժողովի նախագահն էր նույնիսկ, մասնագիտությամբ DJ էր։ Հիմա այս Ավինյանը ոնց որ բան է անում, էլի, ոտքի տակը փորում է, արդեն մրցակից ունի։ Սրանք որակներ են, որը ազդում է պետական կառավարման վրա։ Հա, կարող են, ասենք, ինչ որ շոումեններ պահեն, կլոնություն անեն ժողովրդի համար, ինչ որ մի X մասա, յուրաքանչյուր իշխանություններ նման կոնտինգենտ ունենում է հասարակությանը զբաղեցնելու համար, որ տեսել եք, չէ՞, Նու մեկ-երկու հոգի, հա, մի քանի հոգի, բայց վստահել հանրապետության առաջի քաղաքը, որը հանրապետության կեսն է, վստահել, չգիտեմ, արտաքին հարաբերություններ ինչ որ մի հատ DJ-ի։ Մեկ էլ երևի Թուրքմեն բաշին էր ատամնաբուժին նշանակել արտաքին գործերի նախարար։ Թուրքմենստանի ու Հայաստանի արտաքին քաղաքականությունը գրեթե նույն մակարդակ չէ այնտեղ, անհամեմատ լավ է այդ առումով։ Այսինքն մենք հասել ենք մի վիճակի, էլի եմ կրկնում, Տիգրան Ավինյանին քննարկելով մենք փորձում ենք ցույց տալ, թե իրականում ինչ վիճակում է գտնվում Հայաստանի Հանրապետության կառավարումը, որ ուղղությամբ ուզում ես նայ, մենք քննադատում ենք Երևանի ասֆալտը, խայտառակ վիճակում է, չէ՞, այս մեզանից չենք հորինում։ Հիմա էլ ազգային ժողովի ամբիոնից բորբռում էր, թե այն ժամանակ iPhone չկար, չէին նկարում, էլի։ Երիտասարդ 2000, չգիտեմ քանի կեսերից արդեն հնարավորություն կար նկարելու եւ 2000-ի կեսերից նկարում դնում էին, այն ժամանակ էլ էին խոսում, հիմա էլ են խոսում։ Այդ iPhone-ի առկայությունը չի ճանապարհների վիճակը վատթարացրել, այլ դուք չեք կարողանում իրականում ոչ ասֆալտ անել, ոչ էլ ճանապարհ կառուցել, դրա համար էլ մարդիկ խոսում են։ Այն օրը ես էլ ասեմ, երևի տեսանյութ նայենք ու հյուրին, հա։ Երևանի թեմաներով, Երևանի խնդիրների թեմաներով զրուցենք Մայր Հայաստան խմբակցության ավագանու անդամ Գևորգ Ստեփանյանի հետ։ Այո, մինչ այդ էլ ասեմ, այն օրը Երևան, չէ, Գյումրի Արմավիր ճանապարհ, միջպետական ճանապարհն, H1, եթե չեմ սխալվում, կարող է սխալվեմ, բայց գիտեն շատերը, Թուրքիայի սահմանի երկայնքով անցնող ճանապարհն է։ Մի տարի առաջ Ալեն Սիմոնյանի եղբոր Եվրաասֆալտ ընկերությունը եկավ այդտեղ ասֆալտ փռեցին։ Ինքը ասում է իմ եղբորինը չէ, ինքը այնտեղ ուղղակի տնօրեն նշանակված թե ինչ։ Լավ, ես մի անգամ այդպիսի բան էի միջայլոց ազգային ժողովի ամբիոնից ասի, ասել դատի էր տվել, ասում է դու ինձ պախարակել ես եւ վերջո դատը պահեց, բայց դա չի խնդիրը։ Ես ուղեմ կատարեմ դատարանի վճիռը քո հանդեպ կայացրած բանը, ասեմ Ալեն Սիմոնյանի եղբոր անվան հետ կապվող Եվրոասֆալտ ճիշտ է տենց, հա։ Տենց ճիշտ է, տենց դատի չի տա։ Հա, վсё։ Ուրեմն այդ ընկերություններ արել, մի տարի չի անցել։ Ձյուն եկավ, մի քիչ էլ անձրև, էլի մարդաբոյ փոսեր այդ ճանապարհի վրա։ Հիմա պետական միջոցների մխսման համար ում են պատասխանատվության ենթարկելու։ Ու դա միակ ճանապարհը չի, օրինակներ ենք բերում ուղղակի Երևանի փողոցները, այդ տրասան, կա մյուսները, որոնց մասին կարող են գրել, նկարել, դնել։ Դերենիկ ջան, զատո Գյումրիից կարող ես Լառնակա թռնել 1000 դրամով։ Ինչի՞ մասին ես դու մտածում, ինչի՞ց ես բողոքում, ես չեմ հասկանում։ Մենակ չես պատրաստում թռնել Լառնակա։ Թե միայն թոշակառուների համար է դա նախատեսված։ Բայց կարծում եմ, որ ասենք Ախուրյանցի անուն փաստացի կարող է թռնել։ Բայց թոշակառու, հա, կարող է մենակ թոշակառուներին է դա վերաբերվում։ Աշխատում է ինչ-որ տեղ։ Թույլ տալիս է, չէ՞, իր աշխատավարձը Լառնակա գնա։ Թույլ կտա, հա։ Մի 3 օր։ Դե ասում էր Նիկոլը հայերին պիտի վերացնի, ախից գա, բան, դրա դիմաց երևի կվարձատրվի, էլի։ Արեգնաս, իմիջիայլոց, այս ամեն ինչը ինչի համար է արվում։ Շատ կարճ ասեմ, եւ մենք հյուրին բան անենք, հյուրընկալենք այստեղ։ Ուրեմն Նիկոլը մարդկանց տալիս է հեշտ կյանքի տեսլական, կայֆեր, կայծեր անելու տեսլական։ Պատրանք։ Ավելի շատ պատրանք։ Պատրանք։ Այ շատ շնորհակալություն, ճիշտ ասեցիր։ Պատրանք։ Ինքը ինչ ասում, եթե ուշադիր նայեք, շորտիկով բալկոնը նստած կոֆե խմել։ Հիշում ես։ Էդ էր ասում, չէ՞, ասում են, չեք ուզում տանջվեք, ժողովուրդ, պետք է շորտիկով բալկոնում նստած կոֆե խմեք, 1000 դրամով թռնեք Լառնակա գաք։ Դրանք չեն լինելու, բայց պատրանքը, այդ դեֆամինը, դեֆամին, որ մտնում է ուղեղը, ինքը Նիկոլին որ լսում է, կարող է պատկերացնում է, էլի, շորտիկով բալկոնում նստած կոֆե է խմում, Լառնակայում կոֆե է խմում։ Հա, որ 2 ժամից թռնի Լառնակա, հասկանում ես, հետո գա DJ Ավինյան։ Հա, Ավինյանի համերգին մասնակցի, հետո ավտոերթ անեն, գնան Գյումրիում տժան հրապարակում, ոնց որ հիմա են ուզում տժալ, չէ՞։ Ու նման բաներ, մարդկանց նման պատրանքներով կերակրելով, սրանք իրականում բթացնում են մինչև այն պահը, երբ արդեն այս ազգը կանգնելու է էգզիստենցիոնալ գոյաբանական խնդրի առաջ, որի մասին մենք շատ ենք խոսել։ Հիմա դիտենք տեսանյութը ու շարունակենք զրույցը հյուրի հետ։ Արժի, որ գնահատեք մեր DJ-ի երեկվա աշխատանքը ծափերով։ Այո, այո, դուր եկել է, դուր եկել է լսարանին DJ-ի աշխատանքը, ինչի համար պարոն Ավինյանին շնորհակալություն ենք հայտնում։ Այո։ Հիմա մենք պետք է այսօրվա DJ-ի հարցը լուծենք եւ միանգամից կար առաջարկ եւս մեկ ժամկետով երկարաձգել DJ-ի լիազորությունները։ Երեկվա Տիգրան Ավինյանի DJ-ությունից հետո իհարկե բարձր նշաձող է սահմանվել եւ հիմա ոչ բոլորն են, որ տենց արդեն հավակնություններ են ցուցաբերում։ Պարոն Ավինյան, ոնց որ մանդատի երկարացման ուղղությամբ է գնում պրոցեսները։ Այլընտրանք չկա։ Տիգրան Ավինյանին այլընտրանք չկա փաստորեն։ Որպես DJ։ Դե այս ամեն դեպքում մանդատի երկարաձգման համար խնդրում եմ ծափերով հաստատեք, եթե հաստատում են։ Մենք մեր զրույցը շարունակում ենք Երևանի ավագանու Մայր Հայաստան խմբակցության անդամ Գևորգ Ստեփանյանի հետ։ Ողջույն, շնորհակալություն, որ հյուրընկալվել եք մեր տաղավարում։ Ինձ մի հարց է հետաքրքրում, օրինակ դուք չեք ամաչում, ինչու եք քաղաքացիներին դրդում, որպեսզի իրենք չվճարեն այս լավ, հա, մեր ավտոբուսների, թոփ թազա բերված ավտոբուսների համար ու ասում եք, որ բոյկոտ եք։ Չեք ամաչում, ինչպես եք կարողանում այդպիսի բան անեք, Ավինյանն էլ ջղայնացնում եք։ Օ, վերջի iPhone-ները միջայլոց։ Հա, ամաչելով գնում ենք այդ քայլին, քանի որ այդ փոքրամասնության կողմից միշտ պետք է շեշտենք ու հիշացնենք քաղաքացիներին, որ 9%-անոց քաղաքապետ է, 150 հազար ընտրողից 70 հազար ձայն ստացած ոչ լեգիտիմ քաղաքապետ է, այնտեղ Հանրապետություն կուսակցության մեկ է կար հանրային ձայն իրենց կողմից Բաղձալի աթոռին, ասենց սոսնձել են, նստել ատեղ։ Չէ, չենք ամաչում ինչի համար, որովհետև որ ժամանակին 300 դրամ էին ուզում թանկացնեին, նույն հենց այս բոյկոտի, նույն այս քաղաքացիների միամուր համախմբման արդյունքում վախեցան, բարձրեցին 150 դրամ, բայց մինչ այդ Մայր Հայաստան խմբակցությունը իրենց նախազգուշացնում էր, որ թեկուզ եւ 150 դրամ լինի ու ոչ բարեփոխված, ոչ այն իրենց smart կանգառներ կա, չէ՞, հիմա ամբողջ քաղաքը smart կանգառներ է, չեք տեսել, հա, կոնդիցիոներներ։ Կանգառը ինչ է, ես չեմ Դե ասեմ, հեսա, հա, ոնց չկա։ Կա, դու չես տեսնում։ Բայց ես իմիջիայլոց օգտվում եմ հանրային տրանսպորտից։ Օրինակ ես զզվում եմ կենտրոն մեքենայով գնալուց, հանրային տրանսպորտ եմ նստում, բայց smart կանգառ հələ չեմ տեսել։ Ասում եմ կա, վայ, հավատա Ավինյանին, կա։ Տեսել։ Smart կանգառներ գոյություն ունի, բայց իրանց երազանքների մեջ ՔՊ-ի այդ նախընտրական հեսա բաներում կլինի, որ տենաք իրանց այդ Ինչ է այդ smart ծրագրերը։ Smart կանգառները, ուրեմն Գարեգին Նժդեհի հրապարակում աջ կողմում, որ մուտք է գործում, աջի վրա կա smart կանգառներ։ Էդի ՔՊ-ի նշանակած իրանց մտածած smart կանգառն է, որտեղ ոչ տանիք կա, ոչ նստարան կա, ուղղակի 4 հատ երկաթից ձող է։ Էդի smart կանգառներն է։ Հիմա ինչի են թանկացրել։ Ասում է, որ այդ ձողերը ներկենք, դրա համար թանկացրել ենք։ Իսկ հիմա եթե ավելի, եթե ոչ մի բանը չեն անելու, այնտեղ ամեն օր քաղաքացիները ՔՊ-ին հիշատակում են։ Դե դա էլ իրանց որդեգրած ուղին է դա։ Հիմա ինչի 150 դրամ էլ դարձրեցին, մենք նույնը շարունակեցինք, ասացինք էլի քաղաքացիներին ուղղորդելու ենք, որ չվճարեն, քանի որ դուք երկու բան եք խոստովել, երկուսն էլ սուտ եք ասել։ Ասել եք նոր ավտոբուսներ ենք բերելու, ոչ մեկ կանգառներում չի սպասելու, իրեն ժամին գալու ավտոբուսը ու սպասելու եք արդեն իր իսկ նշած իրենց չակերտավոր smart կանգառներում, երկուսն էլ չի եղել, մարդիկ էլ ավելի շատ են մնում կանգառներում ու դրա համար հիմա նորից մեզ հասած տեղեկություններով, երբ մենք հրապարակեցինք, որ ներքին ինֆորմացիա ունենք, որ հավաքագրումները, թեր հավաքագրումները մեծ մասշտաբների է հասնում, այդ հենց գալիք գործակարգավարական նիստի ժամանակ այդ փոքրամասնության քաղաքապետը ժամանակավոր հայտարարեց արդեն ինքը դե սիրում է, չէ, ներվայնանալ, ներվայնացավ այնտեղից նստած, ասեց, որ մեծ մասշտաբների թեր հավաքագրումներ կա ու դրա մեղավորը արդեն կարգեց վարորդներին։ Ինչքան է թեր հավաքագրում։ Ինքը ասում է 80 միլիոն դրամ շաբաթական, բայց ես վստահեցնում Նու այդ քանի տոկոսն է, էլի մոտավոր։ Դե 80 ինքը հիմա չեն ասում իրանք թիվ։ Արդեն մոտ Չէ, ես ուզում եմ մենք, որովհետև կներես Արեգնաս, որ սկսվեց այդ բոյկոտը, որ չվճարեն բան, հետո ասեցին դե ժողովուրդը վճարեց, ախպեր, ասենք հիմա մենք ինչի փաստացեն բոյկոտը շարունակվում է։ Դերենիկ, ես դա էի ուզում ասեի, որ սկզբից, սկզբնական շրջանում իրենք ամենօրյա ռեժիմով այդ թվերը ներկայացնում էին, թե որքան են հավաքագրումները եղել։ Հիմա արդեն դադարեցվել են։ Ոչ մի բան ձեն չեն հանում արդեն, որովհետև գիտեն, որ հանկարծ այդ թվերը հրապարակեցին, իրենք իրենց խայտառակ են անելու։ Այսինքն բոյկոտ է, ըստ էության։ Միանշանակ, արդեն համատարած է դարձել բոյկոտը ու իրենք խաբում էին նիստերի ժամանակ, ասում էին, որ քաղաքացիները հանրապետություն ու ՔՊ խմբակցությունների այս բարեփոխումներին կողմ են, բոլորը վճարում են, այն 10, 12, մինչև 20% չեմ վստահ, հիմա եկե փաստել են, որ 50%-ից ավել մարդիկ չեն վճարում ու շատ լավ են անում։ Հենց իրանց այս ՔՊ-ին մուռ հանելու պրակտիկան, որ իրանք ունեն քաղաքացիներից, շատ փող հավաքել, չէ՞, դե սրանք սա շատ գումար են սիրում, կյանքում տենց բաների մեջ չեն եղել, եկել են ընկել են սենց ներողություն իրենց կարասը, այդ ու սկսում են այդ մեծ կերատաշտակից աջ ու ձախ լափել։ Հիմա թե չգիտեք ինչքան են լափելու, հիմա քաղաքացիները ասեն լավ, հասկացանք ինչա, ուրեմն գրպաններին պիտի կպնենք, լավ են անում, որովհետև անհնար է։ 15:00-ից եթե մարդ ուզենա գնա A կետից B կետ, Երևան քաղաք տարբեր վարչական շրջանում 2 ժամ պետք է գնա։ Բայց Ավինյանը Ու գնալուց ոնց գնա, շալակած, կիլկի դարձած, նույն բանն է, գազելը գազել էին ասում իրենք, մահվան գազելները, մահվան գազելները սարքել են մահվան ավտոբուսներ, ուրիշ ոչ մի բան։ Բայց Ավինյանը սա ներկայացնում է որպես անդաստիարակության, հա, հետևանք, ասում է ոչ թե բոյկոտ, ոչ թե բողոքի արտահայտման ձև, որ քաղաքացիները չեն վճարում, որովհետև ինչի համար վճարեն, չստացված այդ բան մատուցված ծառայության համար վճարեն, իրար գլխի երթևեկելու համար վճարեն, ինչի համար վճարեն։ Աջափնյակ մետրոյով Աջափնյակի կայարան գնալու համար չվճարես, Արեգնազ ջան։ Դե հիմա իրենք այդ դա ներկայացնում են որպես անդաստիարակություն, ասում են փող ունեն, չեն վճարում։ Վաղը բացումն է։ Եթե դաստիարակվածները, եթե դաստիարակված անդաստիարակները խոսում են դաստիարակության հարցին, իրենց կարելի է մի հատ հարց տալ։ Այդ որ ժամանակին դուք կախվում եք գազելներից, իրենց հիմիկվա, չէ, տարբեր պաշտոնյաներ, ազգային ժողովի նախագահից, պատգամավորից մինչև նախարարներ վերջացրել, որ կախվում եք այդ գազելներից, ասում եք 150 դրամ մի դարձրեք, այն 50 դրամը մարդիկ կարան հաց առնեն։ Բա մի հատ էլ իջեք, այդ գազելները թողել են, արդեն էլեկտրական մեքենաների լավ թանկ գնել են, իրենց կաբինետներից դուրս չեն գալի։ Բա մի հատ իջեք, ձեզ ամեն անգամ Մայր Հայաստան խմբակցության տարբեր ավագանիներ հրավիրում է կանգառներ։ Շախով, շուխով տանենք, հասցնենք տեղ, մենք էլ կանգնենք կողքերը, թող մի հատ քաղաքացիները չշփվեն։ Այն որ դռները բացվում են, որ պետք է մտեն, որ տեղ չկա, իրանք էլ մի երկու հատ հսկիչ են այս վերջում գտել են, որ ասում են, ես հեսա կտեղավորեմ, ներողություն, քաղաքացիներն դրել են բան էլի, Կարտոֆիլի պարկերի տեղ։ Ես անենց կտեղավորեմ ԿԲ խմբակցության տարբեր ավագանիներից մինչև բան։ Տիգրան Ավինյան, թող գնան կանգառ, ես իրանց խցկեմ, դոխի 6-ին։ Ժամը 15:00-ից սկսած մինչև 20:00, իսկ առավոտյան ընդհանրապես 4 հոգով կխցկենք, թող շարժվեն։ Ոնց են չեն կարողանալու շարժվել, հիմա նոր մեթոդ է գտել, ոչ մի բան օգուտ չտվեց, ասում է դռները մի բացեք հետևի ավտոբուսների։ Բա ընկեր ջան, սենց ասեմ, որ ինքը հասկանա, էլի, արդեն սկսել է, դե ինքը մի քիչ ուզում է այդ փողոցային լեզուն բերի, որ հասկացնի, բայց ինքը դուրս է մնացել այդ կյանքը, ինքը չգիտի, փողոցը չգիտի, ինքը դրա հետ կապ չունի։ Բա եթե դու վալիդատորներ ես առնում, միլիոնավոր դրամներ ես դուրս գրում այն գույքահարկից, որը 100% ես թանկացրել, այն աղբահանության վճարից, որը դու քառակուսիով ես դարձրել, այդտեղից էլ է կալան-թալան անում։ Բա որ վալիդատորներ ես առել, ինչի համար ես ավտոբուսում երկու հատ դրել։ Բա հենը մի հատ կառներ, դիմացը կդռներ, չէ՞, հիմա ապօրինի հրամաններ ես տվել վարորդներին, ասում ես, դե լավ, այդ 170-ից 100 մարդ ուզում է մտնի ներս։ Մինչև մտնի այդ առաջի դռնից, վալիդատորից ստանա, գնա այնտեղ, հետո այն կանգառում կանգնի, իջնի, խցանում։ Իրանք հիմա օգնում են Երևանը խցանված մնա, այն խցանումները, որ ասում են 12,000-ը դարձնենք 160,000 դրամ, խցանումներից կազատվենք, բայց հակառակ է, 160 անգամ խցանումները շատացել են։ Ես մի հատ սատանայի փաստաբանություն անեմ, որ օբյեկտիվ լինի, էլի հասկանանք։ Կարող է կա ինչ-որ օբյեկտիվ պատճառ, որ սրանց ավտոբուսները այդ հաճախականությամբ են աշխատում ու այդ ծանրաբեռնվածությամբ։ Այո։ Ո՞րն է։ Որ այնտեղ թառած են այդ աթոռների ոչ կոմպետենտ մարդիկ։ Այդ օբյեկտիվ։ Դուք գիտեք մարդիկ, որոնք որ կյանքում ոչ մի բան չեն ղեկավարել, մանկապարտեզից, մանկապարտեզի դուրս են գրել, դառել են վարչության պետեր։ Հա, ես մեկին գիտեմ Շիրակի մարզում։ Մեկը չէ, Երևանի քաղաքապետարանում լիքը այդպիսի պաշտոնյաներ։ Ծնվել էր, հետո կենսագրությամբ։ Հիմա այդ մարդուց դուք ինչ եք ուզում։ Լավ, մի հատ օրինակ բերեմ, ասում է փոսալցման եւ ասֆալտապատման համար 4 միլիարդ 292 միլիոն դրամ փող ենք դուրս գրել։ Շիրակի փողոցում ասում է բանը, փոսերը լիքն է, վարչական շրջանի ղեկավարն ասում է, լցրեցիք փոսերը, ասում է, հա, պարոն Ավինյան, լցրեցինք, բայց երեկ անձրևն եկավ, քշեց տարավ։ Անձրևը ձեզ պիտի քշի տանի, որ ժողովուրդը ձեզնից պրծնի։ Ուրիշ տարբերակ չկա։ Այսինքն հիմա ինչ, երեք անգամ են ասֆալտ, ես չեմ հասկանում մի փողոցը։ Այսինքն փոսերը առաջացավ, բերեք մի հատ առանց բիտումի, ինչքան հասկանում եմ, ասֆալտ լցեք, յոլա գնանք, հետո մինչև ես չեմ հասկանում։ Հիմա մեղավոր կա, չէ՞ դրան։ Ո՞վ է։ Փոսալցման մեղավորը, որ չի ստացվում, որ նորից փոսեր առաջում, աղն է։ Հիմա աղի հետ բանակցությունների համար հիմա Տիգրան Ավինյանը մի քանի օր աղի հետ բանակցությունների մեջ է, որ հասկանա ինչ կատարվեց, հետո բանակցությունները բան վերջացել է, դառել է աղի լուծույթ։ Հիմա էլ աղի լուծույթ են ման գալիս, որ դրանով անեն։ Ոչ մի բան չկա։ Ուղղակի էս մարդիկ լուծույթների հետ բանակցություններ չեմ։ Նորմալ է, իրա մոտ ամեն ինչ էլ կարա լինի։ Դե որ նիստերի ժամանակ պարբերաբար դուրս է գալիս, ներս է գալիս, երբ գնում է բանակցությունների հետ է գալիս։ Եթե սպիտակ լուծույթների հետ ինչ որ եթե մի մարդ սովորական տենց ցույց տամ, իրան կսիրում, այսքան փոս չի կարողանում լցնի ու տևում է 24 ժամ այդ փոսի աշխատանքը։ Ինչ եք ուզում իրանից։ Ուղղակի փողի լվալու տեղ է։ Ում փողերն են ծախսում, ում գումարներն է։ Բոլորիս։ Իսկ դուք կարող եք գույքը հարկը չվճարել մեքենայի։ Չեք կարող, որովհետև հարկադիր կատարողական այդ աշխատակիցները ձեզ կզանգահարեն։ Բայց իրան հիմա ով զանգի։ Այսինքն կարող ենք ասել, որ Երևանի փոսերում փող են լվանում։ Մարդը լվացքի մեքենայի միանշանակ, լվացքն անում, իրենք փոսերում են իրանց առաջնորդը չէր ասում ասֆալտը դա ասֆալտ է։ Իրանք լսել են այդ ինչը ասել, հակառակն են հասկացել։ Հիմա դրա մեջ փող են լվանում։ Իհարկե լվանում են։ Եթե մի փողոց 5 անգամ ասֆալտ են անում, բա ինչ։ Իմիջիայլոց բոյկոտից խոսեցինք տրանսպորտի սակագնի հետ կապված, որ Մայր Հայաստանը նախաձեռնել էր ու 17,000 երևանցիներ, կարծեմ, իրենց ստորագրություններով միացել էին այդ բոյկոտին ու նախագիծը մի քանի անգամ, չէ, նույնիսկ ներկայացվեց ավագան նիստերին, բայց ինչ արեցին։ Այդ այն նախագիծներ, որ Երևանի կառավարման պատմության մեջ առաջի անգամ Մայր Հայաստան խմբակցությունը որպես ընդդիմություն նախագիծ է ներկայացնում, որ պետք է արդեն քննարկվի, այսպիսի բան չի եղել։ Պատմության մեջ իշխանությունը դահլիճը թողում ու փախնում։ Հա, փախավ, ճիշտ է։ Փախավ, չէ, Տարի առաջ ինչ պատասխան տա երևանցիներին։ Եւ դա այն դեպքում, երբ Մայր Հայաստանը փաստերով, թվերով ապացուցում էր, որ տրանսպորտի սակագինը 100 դրամ կարող է լինել, առնվազն ամենաշատը 100 դրամ, իսկ փաթեթների դեպքում նույնիսկ ավելի քիչ էր լինում։ Խնդիրը այն է, որ մենակ տրանսպորտը չի, փոսերը, ասֆալտը, կոյուղին, վայրի շինարարությունը, այսինքն Երևանում չկա մի որ աղբահանությունը, այդ որ գրգռվել էին ինչ որ այդ ինչ էին սարքում, աղբի գործարան, աղբավայր։ Հիմա դուք կարող եք ստեղից դուրս գալ, Հաջափնյակի մետրոյով իջնել Էրեբունի վարչական շրջան։ Էրեբունի։ Չէ, Էրեբունի են, Էրեբունի վարչական շրջան ու այդտեղից կտնանք հրաշք մեծ բան է սարք։ Հա, կապույտ կանաչ կամ։ Դա նորեն էլ ԿՊ-ից է։ Ադրբեջանի գույներն ես, հա, ոնց որ կամաց-կամաց հիշատակում։ Աղբավայրի գործարանի տեսնա։ Այսինքն չկա մի ոլորտ, ես ուզում եմ հասկանալ, 8 տարի էս մարդիկ իշխանության են, չէ՞։ 8 տարվա ընթացքում Երևանի, թող քաղաքացի մեզ դիտողներն էլ էլի մի հատ հələ գրեն, թե ասենք այդ 8 տարվա մեջ դրական ինչ ա փոխվել Երևանում, ընդհանրապես Երևանի կառավարման ոլորտում ինչ որ բան փոխվել է։ Միակ բանը ակնառու որ կարամ ասեմ, գազելչի ավտոբուսը, բայց որակը չի փոխվել տեղափոխելու։ Գազելչի ավտոբուսը ում շնորհիվ, նորից սովորական երևանցիների շնորհիվ։ Քաղաքացիների ժամանակ չէին անում, հիմա օքեյ, բայց էլ ինչ ա փոխվել։ Իրենց գլխերում լիքը բան, ԿՊ-ի ժողովուրդը լավ հարստացել է։ Էլ իրենք քաղաքացիական պայմանագրի խմբակցության Ավինյանի գլխավորությամբ ու երևանցիների մեջը մեջտեղի կապը անդունդ է արդեն։ Իրանք ոչ մի դե եթե այս մարդուն ասում ես այս թանկացումների այս հիշը քերթը որ սկսել ես, մի հատ արի դուրս գան գնանք կանգառ, հետո տեղից դուրս գանք, մի հատ մտնենք, մի հատ քաղաքացու կենտրոն վարչական շրջանը, մի հատ այն ձեր սիրած թոշակառուներին տուն, հարցնենք, ասենք, այդ որ գույքը հարկը 100% թանկացել է, ինչ եք անելու։ Այդտեղից դուրս գանք, մի հատ մտնենք ուրիշ բնական, ասենք աղբահանությունը, որ քառակուսիով եք սա դարձրել, ինչ ա վիճակը, ոնց ա լինելու, ու այդ ամբողջ այս 4-5 հոգով իջնենք, նստենք տրանսպորտ, գնանք մեր գործերին։ Այդ վաղ Ավինյանից կմնա վն, Ի դեպ, որտեղ քաղաքացիները հենց դեմքին իրանք կկանգնեն, ինչ պետքա կասեն։ Ասում են բերեք մի հատ շփվենք, տարբեր։ Ես այդ կանգառը ասել եմ, ամեն անգամ գցելու եմ, ինչ ա կատարվում։ 100-ից 150 մարդ կանգնում է, իսկ եթե անձրև ու ձյուն եղավ, անկախատեսելի, դե հիմա Հայաստանի Հանրապետությունում արդեն 23 թվականից հետո անկախատեսելի ձյուն ա գալիս։ Ձմեռ, հա, ճիշտ։ Աշնանը անձրևներ ա գալիս, չես հասկանում, ոնց եղավ։ Մինչև 23 թիվը տես բան չի եղել։ Այդ եղանակին պայմաններում տանենք իրան այնտեղ, կանգնացնենք այդ կանգառի տակ, ասենք դե սպասի Ավինյան Տիգրան։ Գնանք վերջը ինչ ա լինելու։ Իմիջիայլոց կենտրոնում, որ հիմա առանց այդ էլ դե խայտառակ վիճակ էր, բայց էս որ համատարած քանդել են, մայթերը համատարած քանդում են, փողոցները, էլ ընդհանրապես ծառերը կտրելը չէ, դրան չխոսեմ։ Հիմա ինձ հետաքրքրում է, այսինքն գիտեմ, որ գնալու են, հա, քիչ ժամանակ ա մնացել, փորձում են սենց ափալ-թափալ, հա, հևի հև փող աշխատել, թե հակառակը ուզում են ընտրությունների նախաշեմին իբր ցույց տալ, որ իրենք գործ են անում։ Նպատակը ո՞րն է։ Ամիրյան փողոցով քայլում էի ու քաղաքացի Ավինյանի անվան փողոց դեռ չունենք։ Էդ էլ կլինի, որ Ծովակալ։ Ամիրյան փողոցում քայլում էի, քաղաքացիներից մեկը հենց տեղ հարցրեց ինձ, ցույց տվեց տոմետները Ամիրյան փողոցի, ոնց ձեզ ասեմ, 100% լավ վիճակում էր ու հələ կծառայեր մի քանի տարի։ Ասես տղա ջան, ինքն էլ տարիքով կին էր, ասես տղա ջան, որ տեսնեք, իրանց մի հատ կթքեք երեսներին, էլի։ Ասի չէ, ես այդ թքելու հետ կապ չունեմ, իրանք դրա հետ սերտ հարաբերությունների մեջ։ Հա, ասեց մի հատ ասեք, էս ինչ են անում, էս նոր լավը, հələ որ պիտի մի 20 տարի կարող էր սպասարկել հա քաղաքացիներին։ Ինչ են հանում էս փշրանքները բերում դնում։ Այդ տոմետների մեջ էլ գումար կա։ Ուրեմն Ով է այդ տոմետ։ Իրենց շատ հոգեհարազատ մարդ է, որը որ միշտ շահում է այդ տենդերները։ Ինչ եմ կներես, ինչի համար եմ դա ասում, որովհետև օրինակ Ազատության պողոտայում նորմալ ասֆալտ էր էլի, քանդեցին, վերից վար տոմետ են շարել, անորակ, սենց ցեցը երևում է, որովհետև այդ արդեն քայքայվում է, էլի, ջուր, անձրև։ Ես ձեզ մեջի այդ սխեման ասեմ, տոմետները ինքը տենդերը շահում է X մարդը, այդ տոմետները պետքա լինի 90-10 հարաբերակցությամբ իրա մեջ, բացատրեմ, որ հասկանան, էլի, էս մեր ՔՊШ-նիկները, դրա մեջ ցեմենտի պարունակությունը շատ պետքա լինի, բայց որ իրանք ցեմենտի պարունակությունը քչացնում են, ավազն են շատացնում, պատկերացրեցիք ինչքան եկավ այդ գումարի մեջ այն ձախ կամ աջ գրպանը ատկատը։ Այդ դրանից առաջանում է ծակոտիներ, դրանից քայքայվում է եւ դրանից իմիջիայլոց 6 ամիս Ուլնեցու վրա այն Վիգմոր բան կա, պոլիկլինիկա կա։ Այն օրը անցնում ես, զգացվում է, որ նոր շարած տոմետ է, արդեն հող, սենց հողը բան է, քայքայվել էլ։ Դրա համար էի ուզում հարցնել, այդ տոմետի գործարանն ով է, ով է հարստանում, էլի, դրա Տարբեր մարդիկ կան, որոնք իրանց հետ լավ շփման մեջ են, իրանք էլ տենդերները շահում են, իրանք էլ տալիս են, իրանք էլ իրար մեջ փող են էլի երևի լվանում, չգիտեմ, էդի արդեն իրանք իմանան, բայց էլ այդ մի կողմ։ Հիմա այս փոսալցման համար էլ մեղավոր են գտել, ասում են նախկինների արած փոսերն են քանդվում։ Չէ, ասֆալտը, ասում է, նախկինների արած ասֆալտն է փոսը։ Բայց իրանք են արել, ինչ նախկին, ես վստահեցնում, չէ, չէ, իրանք արած ասֆալտը։ Որտեղ որ փոս ես տեսնում, դա նախկինների արած ասֆալտն է։ Նախկին էլ չի բան անում, էլ այդ նախկին բառը արդեն հասկացել է, որ հոգնել են։ Տեսեք, արդեն բանը, անձրևն է մեղավոր, ձյունն է մեղավոր, հետո լուծույթն է մեղավոր, հիմա քաղաքացիներն էին մեղավոր, որ չվճարեցին, հիմա ավտոբուսի վարորդները, հիմա ուզում եմ ասեմ, ամեն օր ավտոբուսի մեջ թեժ իրանք սիրում են, չէ, սևերի, սպիտակների, քաղաքացիներին իրար դեմ հանեն, որ կարողանան կիսել ու տիրել, էլի։ Հիմա այդ վիճակն է ամբողջ տրանսպորտում, սիրելի երևանցիներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, մի տրվեք այդ փոքրիկների այդ շանտաժին, իրանք շանտաժ են անում, որ կարողանան վարորդին կռվածել քաղաքացիների հետ, իրար վիրավորում են, ինչ ասես։ Հաջողվել է։ Հաջողվել է մի բան՝ ժողովրդին պառակտել, իսկ իրանց ինչն է իրանց ցավալի, որ տեղները նստած մռմռում են, գումար չեն կարող հավաքեն։ Հիմա տեսեք, արդեն ասում են շատ չեք վճարում, էլ ավտոբուսներ չենք բերելու։ Սուտ են ասում։ Բա այն մնացած միլիարդավոր հավաքագրումները ինչի վրա եք ծախսում։ Մի բան կա, որ անում եք, ճիշտ է, իրանց էլի հոգեհարազատ տան անդամներից մեկը այն սիրուն սակուրաների տենդերներ շահե, բերեցին կանաչապատման լավ տա ծառեր, որ թթվածիններ տարելու, հենա գնացեք սակուրանից մեջտեղի սա կանա մնացել։ Այսինքն դրանք էլ են չորացել։ Միանշանակ, այս մեր եղանակային պայմաններում սակուրաներ չէր կարող լինել։ Տարբեր փողոցներ գնացեք, տեսեք ոնց է չորացել։ Թթվածին արտադրող նորմալ ծառը կտրեցին, ինչա 120,000 դրամանոց սակուրաներ, բայց որ մեր մտքի տեղ դնենք, այն սիրող մարդիկ Երևանի մասին մտածողները, այդ 120,000 դրամանոց սակուրան մի 13,000-ով կարող եք Իմիջիայլոց այդ ծառերը կտրելու, այդ նման էկոցիդ իրականացնելու համար ոչ մի բնապահպան, ես այդ հատուկ ուզում եմ նշել, չերևաց, չխոսեց, ոչ մի բան չարեցին, եզակի մարդիկ կային։ Չակերտավոր բնապահպանները։ Այն, որ իրենց ճղում էին, իրենց ճղում էին, այո, այո։ Բայց եղան սրտացավ մարդիկ, բայց դրանք չեն վերաբերվում։ Իրենք կանաչը սիրում են, միայն թե էս կանաչը։ Այո։ Եվ այս ամբողջ խոսակցությունից արդեն երևի ավարտենք, իմ մոտ տպավորությունն է, որ իշխանափոխությունից հետո ՔՊ Երևանը կառավարող ՔՊ-ի ամբողջ կազմին Տիգրան Ավինյանի գլխավորությամբ կարելի է դատել մի 100 տարով մոտավորապես, հա, արածների ու չարածների համար։ Հունիսի 9-ին սպասվող համապետական ընտրություններին, հունիսի 7-ին սպասվող համապետական ընտրություններին մեզ եւ Մայր Հայաստան խմբակցության տարբեր ավագանիներին արդեն երևանցիները, հենց երևանցիները գրում են՝ լավ, էլ ինչ անենք, էլ տեղ չենք կարող էլ էս սրանց ձեռը դիմանալ։ Ոնց գրում են, ես հիմա ասում եմ ձեզ։ Ժողովուրդ ջան, հունիսի 7-ին մեծ մասնակցության արդյունքում երևանցիները բոլորը պիտի տնից դուրս գան այդ 5 րոպեն։ Գնան ընտրատեղամաս, ինչ իրանց գլխին բերել են այս 3 տարում, Գույք հարկի 100% թանկացում, պահպանության թանկացում, տեղական տուրքերի վճարների թանկացում, իրանց մեքենաների ջարդուփշուր էս փոսերի համար։ Այս Երևանը որ լճի է վերածվում, այս կանաչապատման համար որ մարդկանց առողջությանը վնաս են տվել, այս ամեն մի հատ այս փաթեթի թարս ներողություն ապտակը իրանց պիտի տա այն քաղաքացիական պայմանագրին վերջնական ու իր կցորդ քույր են Հանրապետություն կուսակցությանը վերջնականապես մերժել։ 23 թվականին մերժել են, բայց եթե շատ մասնակցություն լինի, 9% ձայն ստանալը Տիգրան Ավինյանի համար դառնալու է մի հատ հեքիաթային երազանք։ 9%։ Այո։ Այս լավ նոտայով էլ ավարտենք մեր շատ հետաքրքիր զրույցը, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Դերենիկ, բայց չմոռանանք, սկզբից էլի մոռացանք մենք ասեինք։ Դերենիկին հավանում են, ինձ սրտիկում են, Գևորգին, թող Գևորգին էլ սրտիկեն։ Հա, Գևորգ սրտիկի հետ սեր, հա, ես չունեմ, բայց չունեմ։ Չէ, ուրիշ մի բան արեք, բայց սիրտ միրտը մի արեք, էլի։ Լավ, մեկնաբանեն, կոմենտներ գրեն, հա։ Իմիջիայլոց հետաքրքիր կլինի կարծիքները Երևանի կառավարման հետ կապված, օրինակ, ինչ կնշեք, որ 8 տարվա ընթացքում տենց գլոբալ փոխվել է, արմատական փոխվել։ Թող խնդիրների մասին էլ նշեն մեկնաբանությունների բաժնում, մենք խոստանում ենք, որ կփոխանցենք Մայր Հայաստան խմբակցության ավագանու անդամներին, իրենք շատ հետևողական կգան եւ կլուսաբանեն եւ կփորձեն լուծել խնդիրները։ Ամեն դեպքում միացեք մեզ, միացեք, որ փոխենք։